Եթե ընդդիմությունը փողոցային պայքար սկսի, դուք կմիանաք։ Այս մեր հայ ժողովրդին կամ մի հատ եվրոպացի է հարկավոր, կամ էլ լավ կռված տղա, որ ցավ այս երկրի համար, իրոքից, որտեվ չկա մարդ, սաղ թալանչիներ են ու կաշառակեր, ու մարդկանց է սարքել են շահով։ Այդքան բան։ Բայց որ քաղաքացիները չմիանան, ինչպես կլինի իշխանափոխություն։ Ես չգիտեմ, ինչքան է միանում են քաղաքացիները, ժողովրդին էլի խաբում են, ու էլի իրանց գրպաններն են լցնում։ Արդարություն բան չկա, ոչ մի բան չկա։ Ճիշտ չկա այս երկրում։ Այ եթե ճիշտ լինի այս երկրում, սաղ լավ կլինի։ Ոչ, Ինչու։ որովհետև գտնում եմ, որ ճիշտ չի։ Ինչի համար պետք է միանամ։ Որ իշխանափոխություն լինի։ Թող լինի, դա չի օգնի, 100%-ով չի օգնի, ջանս։ Դրա համար է իմաստ չունի, ինչքան է ուզում այդքան պայքարում եմ, ոչ մի բան չի փոխվելու։ Չէ, զբաղված ենք։ Եթե ազգային ժողովի ընդդիմությունն է, ոչ։ Իսկ սրբազան պայքարին ոչ։ Այո, անպայման, պարտադիր։ Չէ, չէ։ Միացել էի, գիտեք, սրբազանը որ եկել էր հրապարակ։ Կանգնեցինք, պահանջեցին հրաժարական Նիկոլ Փաշինյանը։ Ոչ մի բան, նորից գնացինք, գյուղերից եկել էին մարդիկ Մասիսից, շրջաններից, մետրոյի մեջ երեխեն սովից չգիտեր ինչ աներ, հանել են պայուսակիցս կա։ Ժողովուրդը հասնում է, որ պայքարի ու ոչինչ, ոչ մի արդյունք։ Եթե ընդդիմությունը փողոցային պայքար սկսի, դուք կմիանաք։ Ուզում լսեմ։ Ես երբեք չեմ միանում, բայց իրանց տեսակետները դուրս գալիս են։ Շատ ճիշտ են իրանք վարվում։ Պետք է բոլորը ելնեն պայքարի։ Պարզապես ես առողջական չունեմ, թե չէ դեմ չեմ։ Չեմ լինի։ Կմտածեմ փաստորեն։ Կաշխատեմ ձեռն պայմանալ էլի ձեր հարցում։